Բարև ձեզ, արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պահին ես զրուցում եմ ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր ՀՀԿ անդամ Տիգրան Աբրամյանին, շնորհակալ եմ պարոն Աբրամյան մեր ավելի ընդունելու համար, անկեղծորեն պետք է ասեմ, որ այսօրին դժվար է պատգամավորներ հյուր հրավիրել, շատերը խուսափում են գալ, անգամ մեր եթեր, հիմա մի հարց ինձ հետաքրքրում, որի պատասխանները կարծում եմ շատ ավելի շատ կարող եմ ձեզանից ստանալ, ամենևին չմտնելով ԿՊ-ի կարոշչության մեջ, հա, որ Արցախի ես դժբախտությունների մեջ մեղավոր են միայն Արցախի իշխանությունները կամ հատկապես Սամվել Շահրամանյանը, բայց այնուամենայնիվ այն ինչ որ տեղի ունեցավ, չի կարելի ասել, որ գիտեմ, իրենք որևէ առաջություն չունեն։ Հիմա ինձ մի բան է հետաքրքիր, Սամվել Շահրամանյանի ընտրության պրոցեսին ձեզանից լավ որևէ մեկը տեղյակ դժվար թե լինի։ Երբ այդ մարդում առաջադրում էին նախագահի թեկնածու, հասկանալի Արայք Հարությունյանը բաներ, անլուծելի իրավիճակ էր ստեղծել, ինչ որ բան պետք է արվեր։ Կար որևէ պլան, այսինքն, որով գալիս էր Սամվել Շահրամանյանը ինչ որ բան անելու, թե դա ուղղակի հուսահատ քայլ էր, որովհետև ոնց տեսնում ենք, պլանը չստացվեց, եթե կար այդպեսին։ Խնդրեմ, իրականում կար պլան, որն էր այդ պլանը, հա, որ ահա Սամվել Շահրամանյան, ես ինչեմ այդ պլանի մասին արցում, որովհետև նույն ձեր խմբակցության պատգամավորներ, ընդդիմադիր, այլ գործիչներ ասում են, ահա, ես այս էրոնիայով ամբողջությամբ չեմ ասում, գալիս են հայ, իսկական հայ տղեր, ու իրանք իրավիճակ են փոխելու։ Ձեր խմբակցության պատգամավորներից մեկը ասում են, ժամերի ընթացքում մենք փոփոխություններ կտեսնենք։ Տեսեք, այս հարցը ինքը ունի առանցքային նշանակություն, ու որքան այս թեման շատ քննարկվի, շատ ավելի հասանելի դարձնի այդ հիմնական տեղեկատվությունը, այն ինչ որ այդ պահին կար Արցախում, և քաղաքական խոհանոցում եւ առհասարակ շատ ավելի կարևոր կլինի։ Իհարկե, այստեղ շատ ավելի նախընտրելի, որպեսզի խոսեն այն մարդիկ, ովքեր որոշումների կայացման մեջ ունեցել են մասնակցություն եւ նաեւ ընտրություն խորհրդանում։ Ցավոք, այդ մարդկանց մի մասը այս պահին ադրբեջանական բանտերում է եւ բնականաբար այս պահին արձագանքի հնարավորություն չունի, բայց Արցախի 22 խորհրդանականները, ովքեր այդ պահին բավականին դժվար, բայց կարևոր որոշում են ընդունել եւ քվեարկել են Սամվել Շահրամյանի օգտին, նրանք Հայաստանում են այս պահին եւ բնականաբար նրանց խոսքը շատ ավելի կարևոր է այս տեսանկյունից։ Տեսեք, իրավիճակը ինչպիսին էր։ Երբ որ դուք հարցադրման մեջ խոսում եք պլանի մասին, այստեղ առաջնահերթին կար երկու ընտրություն. ունենալ Արցախում ընտրել նախագահ թե չընտրել, որովհետև Արցախի այն ժամանակվա նախագահ Արայք Հարությունյանի հերացումից հետո փաստացի նախագահի լիազորությունները Արցախի խորհրդարանի, Արցախի սահմանությամբ անցել էին խորհրդարանի նախագահին, եւ Արցախի խորհրդարանը այս իրավիճակում ըստ գործող սահմանադրության պետք է խորհրդարանի միջոցով ընտրեր նախագահը։ Կոնկրետ Սամվել Շահրամանյանը լայն հասարակության համար Հայաստանում այդքան էլ ճանաչելի դեմք չէր։ Նաև երևի դրա պայմանավորված էր նաև, որ մի կողմից նա հիմնականում Արցախում ուժային կառույցներում էր եղել, 18-20 թվականին ԱԱԾՏ-ն օրենն էր։ Մյուս կողմից Սամվել Շահրամանյանը ինքը կարծես թե միջև այդ քաղաքական որևէ ամբիցիա չէր դրսևորել, եւ այդ պահին էլ, երբ որ նրան առաջադրում էին, այդ պահին էլ չուներ քաղաքական որևէ ամբիցիա։ Այդ պահին հավակնություն ունեցողները առանձնապես մեծել չէին, ովքեր կարող են այդ իրավիճակում ստանձնել, որովհետև ինչպես դուք նաև ասացիք, այնքան ծանր էր իրավիճակը, որ այդտեղ ընտրությունը կամ հավակնություն ներկայացնողները բնականաբար չէին կարող շատ լինել, բայց այստեղ կա նաև մեկ այլ առանցքային հարց։ Շատ է խոսվում նաև այն մասին, որ նոր նախագահին շնորհավորել են, Նիկոլ Փաշինյան չի շնորհավորել եւ այլն եւ այլն։ Մեր դիրքորոշումը ի սկզբանե եղել է հետեւյալը. մենք Արցախում նախագահի փոփոխությունը դիտարկել ենք առավել կայուն ժամանակներում, այս դեպքում հարաբերական կայուն ժամանակներում, եւ ես նոր նախագահի ընտրությունից առաջ եւ հետո էլ առիթ ունեցել եմ ասելով, որ այս փոփոխությունը կարող է տեղի ունենալ շատ ավելի կայուն ժամանակներում։ Ես սա ասում եմ նաև նրա համար, որովհետև Արցախում հեճուկս տարբեր դեմքեր, ովքեր այսօր պնդում են, որ ամեն ինչ արվել է Արայք Հարությունյան հրաժարականի համար, մեր դիրքորոշումը եղել է այն, որ այդ հրաժարականը պետք է լիներ առավել կայուն ժամանակներում։
Ընդ որում, այն հանդիպումը, որի մասին շատ է խոսվում, այդ 8-ի հանդիպումը, որ Արայիկ Քարությունյանի խնդրանքով էր տեղի ունեցել, որին մասնակցել էին նախկին նախագահներ Բակո Սահակյանը, Արկադի Ղուկասյանը, Ռուբեն Վարդանյանն էր տեղ ներկա եղել, խորհրդարանի նախագահ Դավիթ Իշխանյանը, ընդդիմադիր 3 ուժերի ղեկավարները եւ այլն։ Ի դեպ Ռուբեն Վարդանյանն է, որի թեման այդքան քննարկվում էր, հենց Արայիկ Քարությունյանի խնդրանքով է մասնակցել այդ հանդիպմանը։ Եվ որտեղ Արայիկ Քարությունյանը ներկայացրել իր հրաժարականի մասին որոշումը, այդ հանդիպման ժամանակ նվազագույնը 2 մարտ Բակո Սահակյանի Արկադի Ղուկասյանը ամեն ինչ արել են, որպես այդ հրաժարականը այդ պահին տեղի չունենա եւ տեղի ուննա, ինչպես ես եմ ասում, ավելի կայուն ժամանակներում։ Դա մի բան է, որ ինքս կարող եմ այս պահին հստակ ասել։ Եվ ասել, որ ամեն ինչ արվել է, դա Հայաստանյան իշխանությունն է առաջմղում, որ Արայիկ Քարությունյանին հեռացնեն եւ բերեն նոր մարդ նշանակեն եւ այլն եւ այլն, դա մի փոքր այդպես չէ։ Պարոն Աբրամյան, տեսեք, սովորաբար մենք լսում ենք քաղաքական առաջնորդների, հատկապես եթե նրանք եղել են պետության նախկին ղեկավարներ, եւ իրենց խոսքը ավտոմատ ավելի ծանրակշիռ է դառնում, որովհետեւ վստահ ենք, որ այո, եթե իրենք մի բան ասում են, ուրեմն մի բան գիտեն։ Հիմա ես հիշում եմ այդ օրին Հանրապետական կուսակցության նախագահ, երրորդ նախագահ Սարսարքսյանի խոսքը, ով պարոն նախագահ ասում էր, հա, դիմելով Սամվել Շարամանին, ասում էր, պարոն նախագահ, վստահ եմ, որ դուք ձեր թիմի արցախցի մեր քույրերի ու եղբայրների հետ միասին հայ ժողովրդի մեծամասնության օգնությամբ կփրկեք Արցախը գործանումից, սրանից առաջել, երրորդ նախագահն ասում էր, Սերժ Սարգսյանը ասել է, որ ինքը եւ իր համախոհները եւ իր աջակիցները սատարում են Սամվել Շարամանին, հա։ Հիմա պարզ է, չէ՞, որ ես ինչ էի պլանի մասին ասում, որովհետեւ եթե Սերժ Սարգսյանը ասում է, որ ես վստահ եմ, որ դուք Արցախը կփրկեք գործանումից, ուրեմն տակ ինչ որ պլան կա, որովհետեւ զուտ Սամվել Շարամանյանի հանգամանքը եթե վերցնենք, ես օրինակ, եթե այդ ոնց որ ասած երաշխավորագրերը չլինեին, միանգամից կասկածով կվերաբերվի, որովհետև արցախցիները խոսելով իր մասին հիշատակում են, որ նա եղել է Բակո Սահակյանի թիկնապահը կամ թիկնազորի պետը, ուժային կառավարության վարչությունը, այո, երբեք հրաապարակային խոսքով հանդես չի եկել, ասում են չեն իմացել ինքը ինչպիսի գործիչ է, երբ նման ծանրագույն փուլում այս շատերին անհայտ գործիչ են վստահում նախագահի պաշտոնը, այդ դեպքում կարևոր դեր են խաղում այս երաշխավորագրերը, որը օրինակ Սերժ Սարգսյանը հնչեցրել է։ Այս երաշխավորագիրը ինչի հիման վրա է տրվել, ասենք երբ որ ասել են վստահ են, որ դուք կփրկեք Արցախը, բայց այդ մարդը Արցախի լուծարում է ստորագրել։ Տեսեք, երաշխավորագիր ասվածը կարող է ճիշտ չընկալվել, ես հասկանում դուք ինչ նկատի ունեք, բայց քանի որ սա կոնֆիդենցիալ զրույց չէ եւ նաեւ հարաբերակվում է մեր այս այսօրվա զրույցը, պետք է շատ հստակ ասել, ինչ է նշանակում երաշխավորել։ Նախ, այստեղ խոսքը չի գնում երաշխավորման մասին, այստեղ խոսքը գնում է նրա մասին, որ ի սկզբանե այդ ընտրությունից հետո եւ հանրապետականը եւ բազմաթիվ կուսակցություններ, գործիչներ եւ այլն հասկանալով Արցախում առկա իրավիճակը, իրենց սատարում են ցույց տվել Արցախում նոր ձևավորող իշխանությանը։ Այսինքն նվազագույն բանը ինչ պետք անային Հայաստանում եւ Սփյուռքում, դա որևէ ձևով սատարում էր Սամվել Շահրամանյանի, ով որ այդ ցաներ փուլում պարզապես մահապարտի դերեր ստանձնել։ Այսինքն դա չի եղել հանրապետականի առաջադրումը, դա չի եղել մեր մյուս դիմադիր գործընկերների պայմանական դաշնակցության առաջադրում։ Ճիշտ է, խորհրդանու տեղի ունեցել տարբեր ուժերի կոնսենսուս, որին ի դեպ կոմ են քվեարկել նաև Արայիկ Քարությունյանի 15 պատգամավորները, բայց ցավոք մենք այդ իրականության մեջ չենք եղել, որ նաև հնարավորություն ունենան գնանք եւ տեղում այդ սատարումը այլ ձևով արտահայտենք։ Ինչ ենք մենք իրեն ասել մեր սատարման։ Առաջինը պատրաստակամություն համախմբան մեր ֆունկցիան ստանձնելու Արցախի շուրջ, երկրորդը օգտագործել մեր բոլոր հնարավորությունները այդ միջազգային կառույցներում Արցախի հարցը առաջմղելու եւ այն ֆունկցիան, որը չի կարող իրականացնել այդ պահին Արցախի իշխանությունը, բլոկադա եւ շատ այլ հանգամանքներով պայմանված առաջմղելու եւ բարձրացնելու։ Եվ երրորդը, այստեղ պետք է հասկանալ, որ ցանկացած պարագայում շատ կարևոր է, թե Հայաստանը իշխանությունը մի կողմ դրած, որտեղ դրանց տեսակետը հստակ է, թե ինչպես է կարողանալու իրացնել իր այն հնարավորությունները, որը Արցախյան բլոկադա եւ այդ ցանր իրավիճակում հնարավոր է։ Այսինքն մեր սատարումը ուղված է եղել Արցախին, Արցախի ժողովրդին եւ նաեւ այն մարդուն, որ այդ պահին այդ մահապարտի
դերը ստանձնել է, բայց ասել որ մենք երաշխավորել ենք, գիտեք, այդպես չէ։ Ես ոչ թե ասում եմ մեզանից ինչ-որ բան այս կոմունիկոմ մեջ չի լինի համար։ Եթե չլինի հանրապետական պարոնալու։ Դուք լսեք երրորդ նախագահի խոսքը։ Ես վստահ եմ, որ դուք Արցախը փրկելու եք կործանումից։ Դա չէ՞ ընջի որպես երաշխավորագիր։ Ոչ, դա երաշխավորագիր չէ, դա սատարում էր, դա ուշ տալ էր, ուշ փոխանցում էր, որովհետև այդ ստանձնած պաշտոնի բարագայում բավականին ծանր իրավիճակում իրականում Սամվել Շահրամանյանը նաև ուժեղ խոսքի կարիք ուներ։ Եվ բնականաբար խոսքով ասած թևերի տակ ձմերուկ դնելու կարիք։ Չէ, թևերի տակ դա ձմերուկ դնել չէր, դա ավելի շատ նման էր այդ մարդուն ուժ հաղորդելուն։ Ձեռքի տակ ձմերուկ դնելը դա լրիվ այլ բանի մասն է խոսում, իսկ այս իրավիճակում մեր ասածը սուտ ուժ հաղորդելու հարց էր, եւ բնականաբար մենք չենք կարող այս ցանր իրավիճակում այդ ուժը չփոխանցենք Սամվել Շահրամանյանին։ Տեսեք, բայց այստեղ մեկ այլ բան կա, պլանավորման մասին դուք խոսեցիք։ Պլանավորումը լինում է կարճաժամկետ, միջնաժամկետ եւ երկարաժամկետ։ 8 օր միջև պատերազմը կամ 9 օր ունեցող մարդուն դիտարկել երկարաժամկետ պլանների համատեքստում ասել, որ այդ պլանը չի եղել, բնականաբար դա չեն կարող, որտեղ նրա պաշտոնավարման պաշտոնավարումից մոտ 8 օր հետո արդեն ռազմական գործողություններ են ծավալվել։ Դուք դրա մասին պետք է իմանաք, չէ՞։ Դե դուք չեք ընտրել ներերեցում, որ այդպես եմ ասում, բայց դուք որպես քաղաքական առաջնորդներ պետք է իմանաք, չէ՞, որ օրինակ Ադրբեջանը զգուշացրել է, եթե նախագահը կընտրում, ես սկսում եմ պատերազմ։ Ադրբեջանը նախ 30 տարի է բոլոր ընտրություններից առաջ զգուշացրել է մեկ։ Երկրորդը կարող է, բայց հիմա 30 տարվա իրավիճակ չի, հիմա Նիկոլ Փաշինյանի ճակերտավոր ջանքերի շնորհիվ մենք ունենք հայկական բանակ Արցախում, բանակը ռազմատեխնիկական աջակցություն չուներ, այն ինչ որ մնացել էր Արցախյան բանակից, այսինքն սա ստանդարտ 30 տարվա իրավիճակ չի։ Գիտեմ, բնականաբար դա շատ լավ հասկանում եմ, բայց ուղղակի չթողեցի, որ իր խոսքը ավարտեի, որ շատ ավելի մաչելի ձևով դա ներկայացնեի։ Հիմա ես քանի որ սկզում ասեցի իմ խոսքի, որ երկու ճանապարհ կա, ընտրել նախագահը, թե չընտրել։ Հիմա եթե Ադրբեջանը խնդիրեր դրել թույլ չտալու նախագահի ընտրություն, ապա դու նախագահ ընտրեի, եթե չընտրեի, եթե լիազորությունը փոխանցվեր խորհրդարանի նախագահին, ապա Ադրբեջանը իշ գործողությունը ծավալելու էր, ավելին ես համոզված եմ, որ Ադրբեջանը ռազմական գործողությունների մեկնարկը տվել էր դեռևս 22 թվականի դեկտեմբերի 12-ին, երբ որ Արցախը շրջափակման ենթարկվեց, այսինքն սկզում Շուշի հատվածում, հետո ապրիլ ամսին նաև Հակարի գետի վրա ադրբեջանցիները ըստ էության ճանապարհը փակեցին եւ սեփական խաղի կանոնները սահմանեցին։ Հիմա տեսեք, երբ որ մենք խոսում ենք երկարաժամկետ եւ կարճաժամկետ խնդիրների մասին, քանի որ մենք կարող ենք կարճաժամկետից խոսենք, դրա մասին կարճ խոսենք, որ նաեւ ցույց տենք, թե հետագայում ինչ էր արտացոլվելու։ Միջև այդ պահը, հիշեք, ադրբեջանցիները խոսելու առաջարկ էին արել եւ իրավիճակը այնպես էր դարձել, որ ինքը Արայիկ Հարությունյանը օրինակ հրապարակային ասում էր, որ ինքը քաղաքական որոշում էր կայացնելու հնարավորություն այլևս չունի եւ չի կարողանում պարզապես որոշում կայացնել։ Կարճաժամկետ տեսանկյունից հումանիտար եւ քաղաքական իրավիճակը հաշվի առնելով Սամվել Շահրամանյանը առաջին օրերից սկսեց բանակցել ադրբեջանցիների հետ։ Դա առաջին փուլում արտահայտում էր այդ հումանիտար բեռին, հիշում եք, Աղդամով եւ Լաչինով զուգահեռ երկու ճանապարհների բացմամբ եւ ռուսական կարմիր խաչի, Ռուսաստանի միջազգային կարմիր խաչի ռուսական այդ ծառայության կազմակերպության միջոցով այդ բեռների տեղափոխման մասին եւ այլն։ Այսինքն այնպես է չէ, որ Սամվել Շահրամանյանը օրինակ հրաժարվել էր առանձնարակ խոսելուց, բանակցելուց, բանակցությունների արդյունքում երկու անգամ երկու կողմից, Լաչինի եւ Աղդամի կողմից բեռներ էին մտնում Արցախ եւ այլն եւ այլն։ Այսինքն այնպես չէ, որ իր անձներ տեղ օրինակ դեր խաղաց հնարավոր ռազմական գործողություններին։ Եթե ադրբեջանցիները ԵՁԵՎ-ի հաստատակամություն ցույց տվածել էին, ապա Սամվել Շահրամանյանի հետ բնականաբար երթմնակալությունից հետո չէին էլ բանակցել։ Բայց դրանից հետո բանակցություններ եղան, դրա արդյունքում մեքենաներ մտան եւ այլն եւ այլն։ Ես սա ինչի համար եմ ասում, ակնհայտ էր, որ պատերազմ լինելու էր, անկախանից Սամվել Շահրամանյանը կընտրվեր, թե չէր ընտրվեր։ Սա մեկ։ Եվ երկրորդը, պատկերացրեք իրավիճակ, եթե առհասարակ Արցախում իշխանություն ձևավորած չներ եւ այդ պայմաններով մարտական գործողությունների ծավալվեին, նույնիսկ այդ պարագայում էր խուճապը, քաոտիկ դրսևորումները շատ, պատկերացրեք իրավիճակ, երբ որ առհասարակ Արցախը գլուխ չունենար եւ այդ իրավիճակում այդ նույն մարտական գործողությունները ծավալվեին։ Ընդ որում, երբ որ դուք խոսում եք մատակարարների
դադարեցման մասին, դուք խոսում եք այդ ստեղծված ծանր իրավիճակի մասին, ասեմ, որ դա որևէ ձևով նաև ստվեր չի գցում, իհարկե դուք այդ միտումն էլ չունեիք, այն գործողությունների մասին, որոնք Արցախի պաշտպանության բանակը, ուժային այլ կառույցները եւ պարզապես մարդիկ, դրանք քննարկելի չեն, իհարկե դա ինքնազոհության գնով արված գործողություն, որովհետեւ այդ գործողությունների դերևս երևի ժամանակը չի հասունացել կամ այլ թեմաներ են առաջին պլանում եղել, բայց ժամանակը եւ պատմությունը գնահատելու են այն սխրանքները, որոնք արցախցիները այդ պահին մենք ինչքան քանի զոհ ունենք իրականում։ Պաշտոնական տվյալները վերջնականացված չեմ կարող ասել, կարծեմ 200-ի մոտ է զոհերի թիվը։ Ադրբեջանը 200 քանի զոհի մասին հայտնել է, բայց տարբեր աղբյուրներ եւ նաեւ տեղերում այդ ադրբեջանական դիակները հաշվի առնելով շատ ավելի մեծ թվերի մասն են խոսում, նաեւ ռուսական կողմից որոշակի տեղեկություններ կան, բավականին մեծ թվով ադրբեջանական այդ կորուստների մասին, իրենք ադրբեջանցիները թերադատարի հաստատումից հետո այդ բանակցությունների ժամանակ անընդհատ խոսում էին այն մասին, որ իրենց բավականին ծանր հարվածներ է հասցվել, եւ մարդիկ, ովքեր կոնկրետ գործողություններին մասնակցել են, ամենատարբեր հատվածում, սկսած այդ Կաշենի հանքի հատվածում, Մարտակերտի հատվածում, Ասկերյանի հատկապես հատվածում, որտեղ ամենամեծ կուտակումը եւ խմբավորումն է եղել ադրբեջանական Մարտունու հատվածում, բավականին մեծ կորուստներ են պատճառել ադրբեջանական բանակին։ Հիմա տեսեք, եթե մի փոքր հետ գանք մեր հիմնական սկզնական խոսքին, որը մենք ամենասկզբում ծավալել ենք, ապա նաև հրամանագրի մասով, ապա Ադրբեջանի անխուսափելի թվացող այդ պատերազմի պայմաններում այդ հարվածը պարտադիր լինելու էր։ Այլ բան է, թե մենք հիմա ինչ ենք ստացել այս իրավիճակում։ Հիմա Արցախի իշխանությունները ինչ են ստացել, եւ ակնհայտորեն ինչ են անում հայաստանյան իշխանությունները, այսինքն ակնհայտորեն Նիկոլ Փաշինյանի համար այս պայն խնդիրը արձանագրումը չէ Արցախի ադրբեջանական լինելու, նա դրա մասին վաղուց խոսացել է, իսկ պաշտոնապես Պրագան էր դա 2022 թվականին, որի վրա նաեւ հիմնվում են տարբեր միջազգային կառույցներ եւ դերակատարներ, ասելով որ Հայաստանի իշխանությունների Արցախ Ադրբեջանի կազմում ճանաչելու այդ մտադրության մասին հրապարակային խոստումից հետո էլ իրավիճակը նաև քաղաքական առումով փոփոխության ենթարկվել։ Ես կարծում եմ, որ մի կողմից մենք ունենք խնդիր հանրության հետ ուղիղ խոսելու, ոչ միայն քաղաքական գործիչները, նաև փորձագետները, մեդիայի ակտիվ ներկայացուցիչները, մյուս կողմից անընդհատ մենք պետք է հիշենք, որ անկախ նրանից, թե ինչ է տեղ ունեցել Արցախում ներքաղաքական կամ այլ համատեքստում, սրա հիմքը, սկզբնաղբյուրը եւ գլխավոր պատասխանատուն ցանկացած դեպքում հայաստանյան իշխանությունն է եւ դրա ունի Նիկոլ Փաշինյանը, որովհետեւ եթե չլիներ հայաստանյան իշխանությունների հրապարակային հայտարարությունները, եթե չներ հայաստանյան իշխանությունների քաղաքական կուրսը Արցախի հարցով, ապա միջազգային դերակատարները նախ մի կողմից մանյովրի հնարավորություն ավելի մեծ կունենային հնարավոր ճնշումների մասով, եւ երկրորդը Արցախի հանձնման գործընթացը հայաստանյան իշխանությունների այսքան սահուն տեղի չի ունեցա, չեր ունենա։ Հայաստանի իշխանությունը ամեն ինչ արեց ոչ միայն թեման շատ տարակ փակելու արցախյան այս իրականության էջը, այլ Ադրբեջանին տվեց նաև որոշակի լեգիտիմ հնարավորություններ անցակետ դնելու, բլոկադան լեգիտիմացնելու, հետո էլ արդեն ուժի կերպարը։ Տեսեք, Հայաստանի իշխանությունների մասով ձեր բոլոր գնահատականը իհարկե կիսում եմ, ես ավելին արձանագրում կանեմ, իմ համոզմամբ, կարծեմ դուք էլ համաձայն եք եւ շատերի համոզմամբ, ակնհայտորեն այս իշխանությունները դավաճանական իշխանություններ են, սպասարկում են թուրքերին, ադրբեջանցին, ում հասցնում են, մի խոսքով սա ավելի շուտ նման է հասարակած տան աշխատողների այս իշխանություն, բայց դա մի կողմ, դա արդեն 3-4 տարի արձանագրել ենք, հիմա դուք բացեցիք թեմա, որը շատ ավելի կարևոր, իսկ ինչու պետք է սրանք շարունակեն իշխանություն դինել, այստեղ էլ արդեն հնչում են մեղադրանքներ ձեր հասցեին եւ խորհրդարանական անդիմության հասցեին, որ տեսեք դուք չեք կարողանում հեռացնել այս իշխանությունը, բայց միջև դրան անդրադառնալ մի կարճ հարց, որը դուք ճիշտ եք համարում Սամվել Շահրամանյանի լռությունը, հասկանալի է այնտեղ որ հրամանագիր եղել է, դա ստիպված էր, զենքի ուժի տակ էր, ժողովրդի անվտանգության հարցը, բայց հիմա ինչ է լռում։ Ես կարծում եմ շփումը ինքը պետք է խոսի, ես այլ բան չեմ էլ տեսնում, այլ տարբերակ չեմ էլ տեսնում,
չեմ կարող ասել, թե ինչով է պայմանավորված դադարը կամ ինչի այս պահին չի խոսում, միգուցե դա ինչ-որ հաջորդ պահին է լինելու։ Ես ինքս եւ իմ հրապարակային խոսքում եւ որքանով որ ես Արցախյան այս իրականության եւ տարբեր դերակատարների հետ շփումներ ունելու հնարավորություն ունեմ, ես էլ իմ հորդորը, նաեւ իմ խորհուրդը փոխանցել եմ խոսելու ոչ միայն Սամվել Շահրամայանին, այլ քաղաքական դաշտի այն դերակատարներին, որոնք Արցախում նաև խորհրդանում են եղել, նաև տարբեր հանդիպումներ եւ քննարկումներ են մասնակցել եւ այլն։ Ի վերջո Արցախյան, երբ որ քաղաքական խոհանոցի մասին խոսում ենք, շատ հարցերի պատասխան տրվել է։ Քիշեք Արցախի խորհրդանում մոտ 6 ժամանոց հանդիպում եղավ, երեկոյան, գիշերվա ժամերին, միջև նախագահի ընտրության հարցը, միջև Արայի քարոցյան հրաժարականի հարցը, եւ այդ հանդիպման ժամանակ, որին նաեւ Պակո Սահակյանը, Արկադի Ղուկասյանն էին մասնակցել եւ այլն, մոտ 60 մարդ է դրան մասնակցել, բավականին բաց ձևով խոսվել է մարդիկ, ում ուզել են այդտեղ այդ ներկաներից, հիմնական դերակատարներից հարցեր են հնչեցրել, մարդիկ են հելը ելույթ են ունեցել, այսինքն կարելի ասել այդ հիմնական հարցերի շուրջ եղել է քննարկում, եղել է հարց ու պատասխան ազատ ձևաչափի պայմաններում, այդ թվում նաև այն կարևոր հարցը, թե ինչի Արայի Քարությունյանը հեռացավ, որովհետև այդ թեման էլ էր անդալ շահարկման առարկա դարձել, թե Հայաստանից են ճնշել, էլ Արցախի նախկին նախագահներն են ճնշել, էլ գեներալներն են ճնշել եւ այլն եւ այլն։ Իդեպ այդ հարցը նաեւ այդ 6 ժամանոց քննարկման ժամանակ է Արայի Քարությունյան դրվել։ Ինչու ես հեռանում, ով է քեզ ճնշել, ովքեր են անուններ հնչեցրա։ Արայի Քարությունյանը այդ հանդիպման ժամանակ շատ հստակ ասել է, որ ինքը այլևս չի կարողանում որոշումներ կայացնել հանրության վստահությունի նկատմամբ, ծայրահեղ ծանրել, ինքը այլևս չի կարողանում կառավարել այս ճգնաժամային իրավիճակում եւ իր անելիքը չտեստում։ Այլ բան, որ ես ունեմ ենթադրություններ, որ իհարկե դա իրավիճակը հասկանալով Հայաստանի իշխանությունների համար էլ ակնհայտ է, որ պատերազմ է լինելու, հարված է լինելու եւ Հայաստանի իշխանությունը ադրբեջանական ագրեսիան կանխելու, միջազգային դերակատարների հետ աշխատելու, այլ ոչ թե հարաբերությունների ծայրահեղության փչացնելու փոխարեն զբաղվել է պարզապես քարոշական իր խնդիրները լուծելով, այսինքն փորձել է Արցախում մի այնպիսի իրավիճակ ստեղծել, որ իր պայմաններում կասի գիտեք, դե հա մերը օրինակ Արայի Քարությունյանն էր, բայց նաեւ արդեն Արայի Քարությունյանը դրանից 8 օր առաջ հրաժարական էր տվել։ Դե տեսեք, բան ապրում։ Խորթանի նախագահը դաշնակցականը։ Դու կարևոր տեղ վերեցիք, ես հարցը ուզում եի տալ։ Երբ որ մամուլում քննարկում էին Դավիթ Իշխանյանի խորհրդարանի նախագահ դառնալու հանգամանքը, ես իմ մտահոգությունը եւ հրապարակային եւ ոչ հրապարակային, օրինակ դաշնակցության ներկայացումն հայտնել եմ, ասել եմ իմ գնահատմամբ եղած ինֆորմացիայով իրավիճակը շատ ծանր է եւ գալու է պատասխանատվության պահը, դուք ձեր չարացի համար պիտի պատասխան տաք, այսինքն որովհետեւ ի պաշտոն է պատասխանատվություն ունենք։ Հիմա անկախ դրանից իշխանությունները ինչ են ասում, հասկանալի է, որ սրանք ամբողջ բերը փորձում են բարդել, ասել անդիմությունը եկավ իշխանության, այդպես ստացվեց, ինչի այդպես չի, բայց անդիմությունը իր պատասխանատվության բաժինն ունի, թե ոչ։ Մի բան ասեմ էլ այս մասով։ Տեսեք, 20 Արցախի խորհրդան ունի 33 պատգամավոր։ 33 պատգամավորից 22 պատգամավոր կոմակը վերարկի։ 22 պատգամավորից ընդամենը Արայ Քարությունյանի կուսակցությունից, որքան ես գիտեմ, 14 պատգամավորա կոմքը վերարկել։ Իսկ ընդդիմությունը իր ողջ ցայներով եղել է ընդամենը 7 պատգամավոր։ Այսինքն 7 պատգամավոր ընդդիմությունից ընտրել։ Հասկացա, դու 14-ը։ Շատ ճիշտ եք ասում, այն ժամանակ էլ այդ քննարկումը կար, որ ասում ենք, սա Արայ Քարությունյանի ընտրած նախագահնա, հակառակ արձագանքներ են, բայց այստեղ ուրիշ հարց կա։ Այնուամենայնիվ քարոշչական դաշտում հատկապես հանրապետական կուսակցությունը այնպես էր ներկայացնում, որ այդ իշխանապետությունը մեր շնորհիվ է տեղ ունեցել այդ նույն համաձայն նախագահի ես եթե ասեմ երաշխավորագիր, բայց նախագահի խոսքը, որ ես վստահ եմ, որ դուք կփրկեք Արցախ, այդ խոսքերը նույն են էլի ձեր կուսակցության ներկայացուների վստահություն, ժամերի ընթացքում մենք կտեսնենք փոփոխություն, որ Արցախը փոխվեց, սպասում է Երևանում փոփոխություններ, այսինքն այդ Արցախի փոփոխությունը շահկապվում էր Հայաստանում հնարավոր փոփոխությունների հետ, էլի, այսինքն մարդիկ հենց այնպես չեն այդպիսի հարցեր տալիս, իշխանությունն էլ ըստ էության ընդդիմության ոչ ճիշտ քարոշչական քաղաքականության հետևանքով ստացել է լավ ալիբի, ասելով դուք չեք ասում մենք ենք փոխել,
Ու հաջորդ հարցն է գալիս, արդյոք Հայաստանում էլ եք ուզում այսպիսի իշխանություն փոխել, ութոր հետո մի թուղթ ստորագրել, բան անել, ասել է Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ… Այդ վերջինը ինչ որ ասում են, իհարկե ցնդաբանություն է, բայց մի հստակ շատ բան կարելի է այս դեպքում ասել, տեսեք, ես առիթ ունեցել եմ և այս միջև Արայք Հարությունյան հրաժարական անդրանից, հետո խոսել նույնիսկ սեպտեմբեր 2-ին իմ Օպերայի հրապարակում տեղ ունեցած ելույթը երևի 4-5 րոպե խոսել եմ Արցախի ներքաղաքական իրավիճակի մասին։ Տեսեք, իրավիճակը լրիվ այլ էր, քան կարելի էր այստեղից պատկերացնել։ Ես պատական չեմ ասում, որ այնտեղ 7 պատգամավոր որը եղել են դիմադիր և ընտրել են։ Օրինակ Դավիթ Իշխանյանը ես ինքս խոսել եմ այդ ժամանակ, երբ որ Արթուր Թովմասյանը Արայք Հարությունյանի կուսակիցը հրաժարական էր տալիս, և այդ պահին Դավիթ Իշխանյանի անունը շրջանառվում։ Բնականաբար Դավիթ Իշխանյանը կամ դաշնակցությունը գիտակցում են հստակ, որ դա պատասխանատվություն է, բայց Արցախում իրավիճակը այնպեսի կատաստրոֆիկ դրսևորումներ է ստացել, որ այդ պահին Դավիթ Իշխանյան չէր մտածում, որ գնա ինքը կվարկա բեկվիշ, ու մեկը կասի, բա դու գիտես այդ պահին խորհրդանի նախագահ ես և այլն։ Այսինքն Դավիթ Իշխանյանը նաև քաղաքական և անձնական ինքնազոհության է գնացել։ Վարկա բեկվելու հարցը չի, եթե լուծում չունեք, ինչ եք վերցնում իշխանությունը։ Այստեղ է հարցը։ Բայց որտեղ է երևում, որ իշխանություն են վերցնում։ Այսինքն Դավիթ Իշխանյանը իշխանություն էր վերցնում, նկատում եք։ Սամվել Շարմենը գոնե վերցնում էր։ Սամվել Շարմենը։ Դավիթ Իշխանյանն էլ արժե մակարդակով իշխանությունը վերցնում էր իր մասով, բայց գիտեք, Արցախում ոնց էր իրավիճակը։ Մարդիկ նույնիսկ արդեն մի կտոր հացի խնդիր ունային այնտեղ։ Ես չեմ խոսում այդ բլոկադայի բերած առողջապահական, կրթական, ֆիզիկական անվտանգության բոլոր խնդիրները, ու պատկերացեք իրավիճակում Խորհրդանի նախագահը հրաժարականա տալիս, դրանց հետո Արցախի գործող նախագահը շորագալի ասում է, ես հրաժարական տալ, ասում են լսի, սպասի իրավիճակը մի քիչ կայանանա, գնաս էլ, ասում է, չէ, ես հիմա գնում եմ, լավ, հիմա այս վիճակում մահապարտներ են առաջ եկել, որ ստիպված եկել են իշխանություն են բանալել, հիմա այդ մարդկանց ինչի չէին առաջարկում նախագահի պաշտոնը 20 տվական են, կամ այդ նույն ընտրողները ինչի չէին առաջարկում։ Խնդիրը հետա, այսինքն հայտնվել է մի հատ իրավիճակ, դուք պատկերացրեք, հիմա մենք այս շենքում լինենք, մի հատ աղետ սպասվի, այս շենքի կառավարիչը թողի գնա կամ իր այդ մի բան տեղի ունենա, հիմա Բորիսը հենելու ասել, արա, ես գնամ մի հատ այս ներքևը հանգարտեսի ջարդեն, Աբրահամյան Տիգյանը հենելու ասել, գնամ մի հատ այնամ այս ջուրը ինչ են անջատը, այսինքն իրավիճակ է ստեղծվել։ Այդտեղ քննարկելու հարց չկա, ախր դուք շատ լավ օրինակներով բացա, բայց դա ուրիշ հարց կա, տեսեք, հարցը նրանում է, որ այլ բան է, որ ասել սիրելի ժողովուրդ, Արցախում ստեղծված է ծանրագույն վիճակ, մենք հիմա ստիպված վերցում ենք պատասխանատվություն, վերցում ենք պատասխանատվություն, և փորձելու ենք իրավիճակային լուծումներ գտնել։ Իսկ ով է սա ուրիշ խոսակցություն է, որը ընկալելի է, որը այս այսօր այդ հարցերը չեն առաջացնի։ Բայց շատ ներողություն, չէ, կներեք, շատ ներողություն ընդհատում եմ։ Արցախի սահմանադրությունը, ձեր հարցի պատասխանը տվել է, Արցախի սահմանադրությունը, երբ որ ֆորս մաժորի պայմաններում հնարավորություն է տալիս, որ խորհրդարանը ընտրի, նույն Արցախի սահմանադրությունը սահմանում է, որ իրավիճակի կայունացման դեպքում, երբ որ արդեն հիմքեր ստեղծվի ընտրությունների կատարման ժամանակ, պետք է Արցախում տեղի ունենա ընտրություն։ Այսինքն Արցախի սահմանադրությունը, որը նաև տարբերակ էր սահմանում խորհրդանի կողմից նախագահի ընտրմանը, ինքը նաև ուներ իր պայմանները, որ իրավիճակի կայունացման պայմանները պետք է տեղի ունենա նոր ընտրություն։ Այսինքն այդ ժամանակավորի բանը ձեր ասած, ինքը արդեն սահմանադրությամբ սահմանված է։ Տեսեք, պարոն Աբրամյան, եթե առաջին այն սցենար, որ ես ասացի, որ պետք էր ժողովրդին ասել, որ այսպիսի ծանր վիճակ, իրականում ծանր վիճակ, մենք ձեզ հետ նաև հրախուսով ենք խոսել, իշմեկ Շարամանյանի ընտրության ժամանակ, ձեզ չհավատալու ոչ մի առիթ չունեմ, շատ ծանր վիճակ էր, այդտեղ արցախցի այլ ընկերներ էին ասում, այն որ Արայք Հարությունյանից հետո նախագահ դարձողից պետք է հրաշքներ չսպասել, դա ակնհայտ էր, որտեվ շատ ծանրագույն վիճակ էր, բայց քարոշչական դաշտում, ես կարող եմ եթերից հետո ձեզ ուղարկել այդ գրառումները, հա, ձեր թիմի առանցքային կերպարներ, որոնք ասում են Արայք Սամվել Շահրամանյանի ընտրությունը ներկայացնում որպես Արցախի փրկության հնարավորություն, որ ահա պլան կա ինչ-որ, ի վերջո նախագահի խոսքա, որ ասում են ես վստահ եմ, որ դուք փրկելու եք Արցախը գործանումից, երբ որ նախագահ մարդն է այդպիսի բան ասում, դու չես կարող կասկածով վերաբերվել
հաշվի առնելով, որ այդ խոսքի տակ կա վերլուծություն, տեղեկատվություն եւ այդ խոսքը շարքային գործ չի, խոսք չի։ Հիմա բայց այն մարդու վրա, ում օրինակ երրորդ նախագահը վստահ էր, որ փրկելու է Արցախը, ստորագրեց լուծարման փաստաթուղթ։ Հիմա ըստ էության, այդ քարոզչական, ես հասկանում որ դա քարոզչական է, բայց կարծում եմ սխալ է արվել։ Այդ քարոզչական քայլերի պատճառով իշխանությունը ստացել է լավ հնարավորություն, այս դավաճան, թուրքահապատակ, իշխանությունը ստացել է լավ հնարավորություն ասելու ժողովուրդ։ Իրանք են ասում, չէ՞, որ փրկելու են Արցախը, իրանք են ասում, չէ՞, այս Սամվել Շահրամյանն եկավ լավ է լինելու, իսկական հայ տղեր, սա բառացի գրվել է, էլի, իսկական հայ տղերք են եկել, բայց իսկական հայ տղերք եկան լուծարման փաստաթուղթ ստորակ։ Հիմա ուզում եք Հայաստանի հետ նման բան տեղ ունենա։ Ես հասկանում եմ, որ Փաշինյանը իմ գնահատմամբ դիտմամբ Հայաստանը հասցրել է անդունդի եզրին, որ շատ քչեր անգամ ուզենան գալ իշխանության, ովքեր էլ որ գան, եթե պլան չունենան, կոնկրետ ծրագիր, պայմանավորվածություններ արտաքին խաղացողների հետ, այստեղ ռեսուրսների ճիշտ գնահատում չլինի, ապա կարող է 10 օր հետո Հայաստանը հայտնվել անդունդում։ Իր, այո, Փաշինյանի գործողությունների պատճառով, բայց վերջնական ակտը էլի լինելու է այն մարդկանց ձեռքով, որոնց ժողովուրդը կբերի իշխանության, համարելով որ փրկություն ա մտնում։ Հիմա կա ինչ-որ պլան, կա ինչ-որ նախագիծ, թե ուղղակի հույս է նա, որ դե որ մենք գանք լավ կլինի։ Տեսեք, քանի որ շատ բազմաշերտ է սկզբից գանել է, հրամանագիրը, որը անընդհատ այդ թեմայով քննարկվում է, վերջերս ես էլ այս առիթով խոսելու առիթ ունեցա, ի՞նչ կլիներ, եթե այդ հրամանագիրը չլիներ։ Դա չեն քննարկում։ Հա, այսինքն այդ հրամանագիրը եստեղ որպես առանցքային բան չեմ տեսնում։ Դուք ճիշտ եք ասում։ Մենք խոսենք, որ հիմա լռում է այդ։ Այո, դուք քարոշական տեսանկյունից, այո, քարոշական տեսանկյունից մարդկանց 90% սովորո բովանդակային կամ նույնիսկ տեղում իրավիճակային չի պատկերացնում։ Ինքը ասում է, «Պաստորի, մենք հələ գնում ենք, հիշում եք հրամանագիր ստորագրեց, Արցախը բան եղավ, կազմալուծվեց կամ եւ այլն»։ Այսինքն ակնհայտ էր, որ այնտեղ կազմալուծված էր, ինչ որ հրամանագիր էր պետք մարդկանց առաջ բրթելու, ընդ որում սա Ադրբեջանի համար է, նաև դրսում աշխատելու, ոչ իրավական առումով, քարոշական մակարդակում աշխատելու հրամանագիրը։ Ընդ որում այդ հրամանագիրը չեղարկելու ժամանակ դեռևս կա, այդ դրա հետ բազմաթիվ բաներ անելու հնարավորություն կա, բայց ժամանակը ցույց կտա, թե Արցախի իշխանությունը դրա հետ ինչ կան է։ Սա մեկ։ Երկրորդը, երբ որ նայում ենք նրա ընդրությունը, որոշակի համադրություն ենք վերում Հայաստանում հնարավոր նոր փոփոխությունների հետ, ստեղծված իրավիճակում, այն ցանր իրավիճակը, որ նաև դուք բնութագրեցիք, նոր մարդու գալը ինչ-ի՞ ոգևորություն առաջացրել։ Ա. Արայք Հարությունյանի դեմ ինքան կուտակված ատելություն կար, եւ որպես նաև Նիկոլ Փաշինյանի դեմ դատարկ եւ այլն։ Ավելի պակաս չի ու։ Այո, այո, եւ բնականաբար այս իրավիճակում մարդկանց մոտ նաև իներցիա ոգևորություն առաջացրել, որ Արայք Հարությունյանը գնում էր, բայց շատ քչեն են, որ համ ներսում են կուխնյային դիրապետում եւ նույնիսկ այդ բլոկադայի պայմաններում դեղ ողջ խտության մարդիկ չէին պատկերացնում, թե ինչ է տեղի ունենում Արցախում անվտանգային եւ մնացած առումներով։ Եվ բնական էր, որ դաշտում, եւ ճիշտ է, դուք ձեր հարցադրումը ճանաչած ասում եք հանրապետական, հանրապետականը, բայց արեք ճիշտն ասենք, որ դա հանրապետական չէ վերաբերում, դա առհասարակ վերաբերում է շատ-շատերին, ովքեր խոսքը ոգևորության, օրինակ ես այն հրապարակային չեմ գրել, բայց հասկացել եմ, որ դե Արայք Հարությունյանը եթե գնում է, կարող հնարավոր հնարավորություն կարող է լինել։ Դրա բառը է դա, դրա ճիշտ բանալի բառը է դա, որը չի։ Չէ, բայց ոգևորված լինելու։ Չէ, ոգևորվածը չեմ ասում։ Հնարավորություն, մարդիկ իներցիայով, ուղակի գենտակցությամբ կամ գենտագիտակցությամբ հնարավորություն են տեսածրա տակ։ Այսինքն մարդկանց ոգևորությունը եղել այն, որ եթե Արայիկ նա գնում եւ այլն, այսինքն շատ-շատերը վերլուծական ինֆորմացիա եւ շատ այլ հնարավորություն չեն ունեցել հասկանալ, թե իրականում տակ ինչ կա եւ Արայիկ հարցը ինչ է ամեն ինչանում այդ ձեւի շտապ այդ պաշտոնը լքելու համար։ Բայց ես չեմ կարող չկիսել ձեր այն մոտեցումը, որ սա քարոշական տեսանկյունից խնդիր է առաջացրել եւ ինքս տարբեր նաեւ հարթակներ, տաղավարներ գնալու, նաեւ այս նպատակ ունի՝ մարդկանց ներկայացնելու իրականությունը։ Դե հետո ով ինչ եզրակացություն կան, դա հարցի երկրորդ մասն է, բայց այն, որ այդ տեղեկատվությունը պետք է ընդհանրդ դաշտ բերվի եւ մարդիկ հասկանան, թե ինչ է տեղի ունում, դա միանշանակ է։ Մենք կարող ենք շատ ես խոսեմ, դուք որպես նաև մեդիա ներկայացուցիչ խոսեք, ով նաև սոցիալական ցանցերում է ակտիվ, բայց այս իրավիճակում հիմնական հասարակները պետք է խոսեն, նրանք Արցախի նախագահն, Արցախի պատգամավորն են, հասարակական քաղաքական ակտիվ դեմքեր են, այն մարդիկ, ոչ միայն այն մարդիկ, ովքեր սպասարկում են Հայաստանի իշխանությանը եւ փորձում են
ոչ թե իրականություն ներկայացնել, այլ ներկայացնել թեման այնպես, ինչպես որ Սամվել Ժառանգյանի ենթակայության տակ գտնվող տեղեկատվական շտաբը մի անգամ է խոսել, հերքել է այն հրապարակում, որ ինքը Նիկոլին մեղադրել է, այսինքն Արցախի այս ամբողջ աղետի մասին դեռ որևէ մեկնաբանություն չի տվել։ Շատ տարօրինակ բան է եղել, պաշտոնական հաղորդագրություն է եղել, ինձ զարմացել է, անկեղծ ասած շատ չհասկացել, թե ինչ էին արձագանքում, բայց արդեն իսկ այդպիսի արձագանքը բնական է։ Արձագանքը ավելի շատ էր տարածվել, քան լուրը, այդպես ասեմ։ Ինչևէ, շնորհակալ եմ, պարոն Աբրամյան, կարծում եմ էլի հնարավորություն կունենանք զրուցելու, որովհետև հարցերը շատ են, բայց սպասենք, նաև ես էլի առաջարկում եմ Սամվել Ժառանգյանին մամուլի ասուլիս տալ, բացատրել մարդկանց, ի վերջո, գիտեք, սիմվոլները շատ կարևոր են, մենք տեսնում ենք մեր թշնամիները ինչպես են այդ սիմվոլները ետևից ընկնում, և այդ մարդու աստվածաշնչի և սահմանադրության վրա տված երդումը ևս սիմվոլ է, և կարևոր է, որ ինքը բացատրի ի վերջո, որ այդ տված երդմանը դեմ դուրս չի եկել։ Շնորհակալ եմ, պարոն Աբրամյան, ես հիշեցնեմ զրուցումը Տիգրան Աբրամյանի հետ, տեսություն կհանդիպենք։